բոլոր դերակատարներին ու կառույցներին, որ այցերը, այսպիսի այցերը իմաստ ունեն միայն այն ժամանակ, երբ դրան հետևելու են գործողություններ, այլ ոչ թե դրանք մնալու են թղթերի վրա ու զեկույցների ձևով, կամ լսելու են միայն այն, ինչ որ ներկայացնում են իրենց այս իշխանությունները։ Հայաստանի Հանրապետությունում կան մարդիկ, որոնք քաղբանտարկյալներ են։ Քաղբանտարկյալներ են, որովհետև չեն համաձայնվել այս իշխանությունների վարած հանցավոր քաղաքականությանը, որովհետև դեմ են գնացել, որովհետև փորձել են այս իշխանություններին փոխել ազգային իշխանություններով։ Եվ այսօր նման իրավիճակում է նաև Արցախից բռնի տեղահանված մեր բազմաթիվ հայրենակիցներ, որոնք նաև մեր Հայաստանի հայրենակիցների հետ ևս քաղբանտարկյալի կարգավիճակում են։ Բաքվի բանտերում կան հայ գերիներ, կան պատանդարված մեր հայրենակիցները։ Ստացվում է, որ նույն իրավիճակում են, բայց տարբեր հասցեներում, որովհետև վերաբերմունքը Հայաստանում ժողովրդի նկատմամբ, իրենց հետ չհամաձայնվող ժողովրդի նկատմամբ, նույնն է, ինչ որ Բաքվի բանտերում մեր հայրենակիցների վիճակը։ Եվ եթե միջազգային կառույցները շարունակում են այսքանից հետո պահել լռությունը, սա պարզապես չեզոքություն չի կարող հիմնավորում լինել որպես չեզոք դիրքորոշում, սա ուղղակի արդեն իսկ հանցակից լինել է։ Եվ ստացվում է, որ անարդարության հետ նաև համաձայնություն է։ Մարդու իրավունքները չեն կարող եւ չպիտի ընտրովի պաշտպանվեն։ Եվ մենք այստեղ ենք իրականում ոչ թե խնդրելու, այլ պահանջելու, որովհետև լռությունը իրականում գին ունի եւ ցավոք սրտի այդ գինը այսօր վճարում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, Արցախի Հանրապետությունից բռնի տեղահանված մեր հայրենակիցները, Բաքվի եւ Հայաստանի բանտերում գտնվող մեր հայրենակիցները, ազատություն բոլոր քաղբանտարկյալներին, ազատություն Բաքվի բանտերում գտնվող մեր հայրենակիցներին։